Պատերազմական գործողությունների ընթացքում զինված ուժերի ներկայացուցիչներ, այդ թվում բարձրաստիճան սպաներ, մարտական ծառայության պարտականությունները պատշաճ չեն կատարել։ 44-օրյա պատերազմում հանցագործությունների վերաբերյալ քնվել է 2150 քրեական գործ։ 2021-ի վերջում քրեական հետապնդում է իրականացվել 800 հոգու նկատմամբ։ 55-ի գործը դատարան է մտել։ Թե ովքեր են բարձրաստիճան պաշտոնյաները, գլխավոր դատախազը անուններ չի տալիս։ Հիմն ենք ան մեծ է, և ես հարցին էլ չեմ մոտեցել երբեք, թե վայ ես ինչ ձեռքբերում ունեցանք, ես ինչ կան բարձր պաշտոնյայի մենք մեղադրանք առաջադրեցինք։ Մենք պարբերաբար թվային տվյալներ ենք հրապարակում, եթե կա այդպիսի հանրային ակնկալիք, նույնիսկ հիմա քրեական հետապնդման ենթարկված անձանց իրանց զինվորական կոչումներով կամ պաշտոններով կհրապարակենք, որպեսզի տեսնեք, թե հետապնդվանների մեջ քանիսն է օրինակ զորամասի հրամանատար, քանիսն են գնդապետ։ Զոհված ինձարարողների ծնողները Նիկոլ Փաշինյանի դեմ հաղորդում էին ներկայացրել գլխավոր դատախազություն, հիմքում վարչապետի հայտարարությունն է, որ եթե պատերազմ չլիներ, կունենայինք նույն վիճակը, բայց առանց զոհերի։ Ըստ Դավթյանի, սա առանձին քնության չի արժանանակը, միանա արդեն իսկ հարուցված քրեական գործին։ Գլխավոր հարցը անցնում է Փաշինյանը որևէ գործով ու հարցաքնվել է արդյոք։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ քրեական գործով տեղեկություններ հայտնելու իրավունք ու պարտականություն ունի։ Այսինքն նախաքննական մարմինը նրա պարզաբանումները բազում հարցերի շուրջ պետք է ստանա։ Իսկ թե հարցակննվել է, չի հարցակննվել, քանի անգամ եւ դեռ կհարցակննվի, սա թույլ տվեք ես բանը։ Գիտեք ինչ կարգավի։ Փաշինյանը կասկածյալի մեղադրյալի կարգավիճակ չունի։ Դատախազն անլուրջ է համարում հակակոռուպցիոն ու քնչական կոմիտեների հետ տարաձայնությունների մասին խոսակցությունը։ Իսկ ինչ վերաբերում է գլորելուն, սովորաբար գլորում են վերևից ներքև։ Իսկ դատախազությունը վերևում է, հետեւաբար բուժկետը վերև չեն կարող բարձրանալ։ Սեպտեմբերին լրանում է Արթուր Դավթյանի պաշտոնավարման 6 տարին, բայց նորից առաջադրվելու իրավունք ունի, եթե խմբակցությունների կողմից առաջարկ լինի։ Դավթյանը առաջադրվելու ցանկություն ունի, թե ոչ, դեռ չի հայտնում, նշում է Վաղը։ Սակայն այդ պաշտոնի վրա աչք ունեցողներին հորդոր ունի։ Խորհուրդ չեմ տա, խորհրդամբ ես պաշտոնի պատասխանատվությունն ու բերը չպատկերացնողներին աչք ունենալ սրավա։ Պարոն Դավթյան, չեմ նախանձում։ Փաշինյանի, Վանեցյանի, Խաչատրյանի գաղտնալսումը չբացահայտելու մասին հարցին գլխավոր դատախազը նկատում է։ Բարի, հասկանում եմ, կոպիտ է հնչում անկարող, բայց այո, ցավոք, բոլոր այն քրեական գործերով, որոնցով մենք հանգամանքների լիարժեք բացահայտում չունենք, նաև դուք իրավունք ունեք այդպիսի գնահատական։ Խորհրդարանում 2021-ի հաղորդումը ներկայացնելիս Դավթյանը տեղեկացրեց, կոռուպցիոն բնույթի հանցագործություն կատարելու համար քրեական հետապնդում է իրականացվել 1698 անձի նկատմամբ, նախորդ տարվանից 300-ով ավելի, նրանցից մոտ 600-ը պաշտոնատար անձինք են, հաջողվել է քննությունն ավարտել ու դատի տալ շուրջ 433 հոգու կոռուպցիոն բնույթի հանցագործության համար։ Պետությանը պատճառված վնասը կազմել է 443 միլիարդ դրամ։ Միայն 2021-ի ընթացքում փաստացի քննության փուլում պետությանը պատճառված վնասի 7 միլիարդ դրամը վերականգնվել է։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։